Սեպտեմբերի 13-ից Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա հարձակման հետևանքով Գեղարքունիքի մարզում սպանվել է 1 քաղաքացիական անձ, վիրավորվել են 4-ը, որոնցից մեկի վիճակը գնահատվում է ծանր, եւ մեկն էլ համարվում է անհետ կորած։ Մենք այժմ գտնվում ենք Գեղարքունիքի մարզի Սոտկ բնակավայրում։ Այստեղ վնասվել է վարչական շենքը, դպրոցի պատուհանները եւ մասնակի տանիքը։ Մասնակի վնասվել են մոտ 120 բնակելի տներ, իսկ մոտ 60-ը ամբողջությամբ։ Նշենք, որ Արմնուրի նկարահանող խումբն այստեղ այցելել էր տեսպանների եւ միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների հետ միասին, նրանք այստեղ դիտարկում են իրավիճակը։ Կասեք, սեպտեմբերի 13-ին, երբ առաջին անգամ Ադրբեջանը հարձակվեց, որտեղ էիք? Իմ անկողնում, այստեղ գյուղում, իմ տան անկողնում քնած էի այդ պահին, և անգարդ լսեցին կրակոցներ են, երեխեքի լացուկոց են, որ խորբ երեխեքներն լալիս են, փաթաթվում են, ոտներից իրենց համար էլի ասենք անսպասելի բան կատարվեց։ Դրանից հետո մինչև այժմ իրավիճակը ինչպիսին է եղել, շատ են եղել կրակոցներ։ Դե դրանից հետո մի 200 կրակոցներ եղել է, դրանից հետո արդեն գյուղի վրա կրակոցներ չէ, բայց դիրքում եղել են։ Հիմա ասում են, որ նաև փոխհատուցում է տրվելու այստեղ բնակիչներին, ձեզ այդ մասին ասվել է, ինչ փոխհատուցման մասին է։ Փոխհատուցման մասին էլ ասացվել նույնիսկ թե համայնքից, թե մասպետանից, նախարարությունից, շատ մարդիկ են եկել, չափագրումներ են կատարել, ուզում են, որ շուտապույտ ձևով ժողովրդին օգնեն, ոտի կանգնեցնեն, քանի որ մեր առաջ մնաց է մի ամիս ու կես ժամանակ։ Ինչի համար է մնաց մի ամիս ու կես ժամանակ։ Ձմեռվա։ Այսինքն դուք հետագայում մտադրություն ունեք այստեղ վերադառնալու։ Ինչ վերադառնալու։ Կներեք, եթե ճիշտ հարցտվեցի, ես ընդհանրապես այստեղ դուրս չեմ եկել, ոչ մի բարկյան, ու շատեր այստեղ կան, ոչ էլ մտադրություն ունեն դուրս գալու։ Տանն ենք եղել ժամի 12-10 պակաս, կրակոցները սկսվել, դուրս ենք եկել, վախից ոչ եկել, քեսեր գրանատների կելսվել չաստի վրա, մենք մի կերպ դուրս ենք եկել, մեր հարևաներին հավաքել ենք, մի կերպ դուրս ենք պոկվել, սաղ սալամատ։ Տարածքները տանս մինակարիվային ինաց, երկու ծողեր պոկվել, էլ ոչ մի բան, պատերն ճակած։ Այդ օրվան շարունակում ենք ապրել այստեղ։ Հա, այստեղ նակ մնանք, անասուններ կար, ստիված վախից ծախեցինք սաղ, հետև ինչ որ հիասթափուկ մնա։ Առաջին օրվա հարցակումից հետո ավելի հանգիստ է իրավիճակ այս օրերին, թե նորից կրակոցներ։ Էլի կրակոցներ կա, կա, վրա չէ։ Էլի դոնք են, էս է դոնք են կրակոցները, էլի որ էտեն սաղ են, էլի սարերի վրա են, ենից էլ։ Երեք էղ է, էլի ջերմուկում կրակոցներ։ Բայց այստեղ հանգիստ է եղել։ Գյուղի մեջ հանգիստ է։ Գյուղ մարդ չկա, ճիշտ ասած, մենք գնացած մացեր ենք, մեր թաղի մեջ մենք։
Minak, amusinusu ես կամ քանդես բախից տեղ չկա դուրս եկած մենք էլ մի քանի ընտանիք է հիմա ապրում այս օրերին սոտկում քիչ բոլոր տղամարդիկ սոտկում են ուղղակի երեխեքին կանաչ են քանե որ ինչ որ բանի ասենք երեխեքին վնաս մնացնում են դուրս ակ մնանք չմնանք տուն ենք եթե սոտկում դուք զոհերի մասին տեղեկություններ ունեք անհետ կորածների չէ դրա մասին տեղեկություն չունենք հետի Իսկ այս օրերին այցելել են մարզպետարանից, համայնքապետարանից։ Հա, եկած։ Այցելում են։ Միշտ էլ այցելել են։ Տնանք էլի։ Գյուղացու շուկիչակներ եկել։ Բանկալն է երևի։